Նախատեսված է լսումները անցկացնել երկու հիմնական նիստով, յուրաքանչյուր նիստը 3 ժամ տևողությամբ, առաջին նիստից հետո հայտարարվելու է 1 ժամ ընդմիջում, ելույթ է ունենալու հիմնական զեկուցողը, ելույթից հետո ներկաներին հնարավորություն է տրվելու հարցեր ուղղել հիմնական զեկուցողին, որից հետո մտքերի փոխանակության համար ելույթներ կունենան այսօր մեր լսումներին մասնակիցները. Ելույթների համար խնդրում եմ նախորոք գրանցվել քարտուղարությունում, որից հետո ելույթները կսկսեն։ Ելույթները լինելու են 5 րոպե տևողությամբ։ Ես առաջարկում եմ, որպեսզի ավելի արդյունավետ կարողանանք կազմակերպել մեր աշխատանքները, 3 ժամ նիստը 3 ժամ նիստից հետո ընդմիջում չհայտարարենք, այլ փորձենք շարունակենք առանց ընդմիջման, որպեսզի ավելի դինամիկ եւ ավելի արդյունավետ լինի մեր աշխատանքները։ Եթե դեմ չեք, ես առաջարկում եմ, որպեսզի սկսենք մեր աշխատանքները։ Նաեւ ուզում եմ ողջունեմ այսօր ազգային ժողովի լիագումար դահլիճում մեր Արցախի գործընկերներին, Արցախի ազգային ժողովի պատգամավորներին եւ ցանկանում եւս մեկ անգամ բոլորիս արդյունավետ աշխատանք։ Հարգելի գործընկերներ, բարև ձեզ։ Խորհրդարանական լսումների բացման խոսքի համար խոսքը փոխանցում եմ պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանին։ Հարգելի գործընկերներ, ելույթս կառուցել եմ երկու մասից։ Առաջին հատվածում խոսելու եմ հատկապես պատերազմից հետո Հայաստանում եւ Արցախում ստեղծված իրավիճակի մասին, երկրորդ մասում կհիմնավորեմ մեր ներկայացված օրենսդրական նախաձեռնության ընդունման կարևորությունը։ Եվ այսպես, Հայաստանն ու Արցախը այսօր կանգնած են անվտանգային լրջագույն մարտահրավերների առաջ։ 2020 թվականի սեպտեմբերի ագրեսիայից հետո, որը սանձազերծվեց Ադրբեջանի կողմից, Ադրբեջանը խաղաղության համար նոր պահանջներ է առաջ քաշում, այսպես կոչված 5 սկզբունքներ ներկայացնում։ Այն թե ինչի մասին են այդ սկզբունքները, վստահ եմ բոլորը ծանոթ եք։ Իմ համոզմամբ դրանք Արցախից հրաժարվելու, Արցախի հարցը վերջնական փակելու մասին են։ Միաժամանակ չեն կարող ուշադրություն չդարձնել այն միջավայրին, որի ներքո Ադրբեջանի կողմից ձևակերպվում են այս պահանջները։ Հոգեբանական ահաբեկում սահմանամերձ գյուղերի մեր հայրենակիցների նկատմամբ, հումանիտար աղետ Արցախում, սահմանային լարվածության աճ, հրադադարի ռեժիմի պարբերաբար խախտումներ ու տարբեր դրամաչափի զինատեսակների կիրառում հայկական բնակավայրերի եւ դիրքերի ուղղությամբ, սա դասական իմաստով հարկադրանքի քաղաքականություն է, զինանոցում առկա գրեթե բոլոր տարբերակների օգտագործմամբ։ Բաքվի կողմից իրականացվող այս հարկադրանքի քաղաքականությունը սահուն կերպով միացել է եւ աջակցում է նաեւ Ադրբեջանի ավագ եղբայրը Թուրքիան։ Ինչի ամենաթարմ վկայությունը Հայաստանի արտգործնախարարի այցներ Անտալիա եւ այդ այցին հաջորդած Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարությունները առ այն, որ Հայաստանը պետք է ընդունի Ադրբեջանի առաջարկները։ Այս ամենին ի պատասխան Երևանը լուռ է, ավելի ճիշտ խոսում է, շարունակում է խոսել այսպես կոչված խաղաղության դարաշրջան բացելու մասին։ Առավել քան զավեշտալի են իշխանությունը ներկայացնող տարբեր պաշտոնյաների արձագանքները սահմանային խախտումներին եւ Արցախում ստեղծված սոցիալական, հումանիտար, անելանելի իրավիճակին։ Նույնքան զավեշտալի եւ անընդունելի է Հայաստանի այսօրվա իշխանությունների դիրքորոշումը Ադրբեջանի կողմից ներկայացված 5 կետերի կամ ավելի ճիշտ կլինի ասել պահանջների վերաբերյալ։ Այստեղ տրամաբանական հարց է առաջանում. Պատասխանել եք այդ 5 պահանջներին, թե ոչ։ Եթե պատասխանել եք ադրբեջանական առաջարկին, ինչ տրամաբանությամբ եք հրաժարվում հանրայնացնել այն, որն է նպատակը։ Ավելին, Հայաստանի իշխանությունները պատրաստակամություն են հայտնում Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագրի վերաբերյալ
բանակցությունները կազմակերպելու համար դիմել ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը։ Չգիտեն արդյոք մեր պաշտոնյաները, որ ՀՀԿ Մինսկի խումբը չունի նման մանդատ, չեն հասկանում արդյոք, որ այս կերպ Արցախը գործընթացից դուրս թողնելով անդառնալի սխալ են գործում, թե հերթական անգամ ադրբեջանական օրակարգն է սպասարկում, հերթական անգամ ի հաշիվ Հայաստանի, Արցախի ու հայության կենսական շահերի։ Հարգելի գործընկերներ, համոզված եմ, որ մի փոքր գիտելիք և տրամաբանություն ունեցողները շատ լավ հասկանում են, որ մեր անվտանգային խնդիրները շատ ավելի լայն են, քան այն պատկերացնում ու ներկայացնում են օրվա իշխանությունները։ Վերջերս հերթական անգամ Արցախում էի, հանդիպումների բավական լայն շրջանակ ունեցա, շփվեցի Արցախի մեր հայրենակիցների հետ ու տեղում անձամբ տեսա և հասկացա, որ բացի չլուծված անվտանգային խնդիրներից, այսօր Արցախ ունի նաև օր առաջ լուծում պահանջող շատ ծայրահեղ, սուր սոցիալական և հումանիտար խնդիրներ։ Իրականում խնդիրները շատ-շատ են, կարող ենք շատ երկար թվարկել և խոսել այդ խնդիրների մասին, բայց այսօր կուզեի խոսել հետևյալի մասին։ Արցախի համար մենք այսօր ունենք երկարաժամկետ միջազգային երաշխիքների խնդիր։ Մենք ունենք խնդիր գիտակցելու, որ Արցախի անվտանգությունը չի սահմանափակվում միայն արցախցիների ֆիզիկական անվտանգությամբ, ինչպես այն փորձում է ներկայացնել Հայաստանի իշխող ուժը, որ Արցախի կարգավիճակի մասին խոսելը և կարգավիճակ բառը պարզապես արտասանելը չի լուծում Արցախի անորոշ ապագայի հետ կապված խնդիրները։ Իդեպ, տպավորություն է, որ այդ մասին խոսողները չեն էլ հասկանում, որ կարգավիճակ ասվածը ցանկացած ձև կարող է լինել, և կարևոր է խոսել շատ հստակ արցախայության ինքնորոշման իրավունքի լիարժեք ու առանց սահմանափակումների իրացման կարևորության մասին։ Այս խնդիրների շարքը երկար կարելի է շարունակել։ Կարող ենք ասել, որ այս ամենը համապատասխան գիտելիքի, կամքի, միգուցե ցանկության բացակայության, թե միտումնավոր իրականացվող քաղաքականության արդյունք է։ Այս ամենը հասկանալը շատ կարևոր է, բայց այս պահին կարծում եմ ոչ առաջնահերթ հարց է։ Մենք այսօր մի շատ ավելի կարևոր իրողություն ունենք, ես կասեի ցավալի իրողություն։ Մենք ստիպված պետք է ընդունենք և փորձենք լուծումներ գտնել մի իրավիճակում, երբ Հայաստանում ամենօրյա կտրվածքով ճակատագրական որոշումներ են կայացնում, բանակցություններ են վարում, պայմանավորվածություններ են ձեռք բերում մարդիկ, որոնք մեզ բոլորիս, միգուցե միտումնավոր, միգուցե չհասկանալով, բերեցին և հասցրեցին այս աղետալի վիճակին։ Այդ մարդիկ ցավոք սրտի դեռևս իշխանություն են։ Եվ ուրեմն մենք ունենք նաև հիմնավորված ու արդարացի պահանջ ստանալու այդ գործընթացների մասին պարբերաբար թարմացվող հաշվետվություն։ Այս օրենսդրական նախաձեռնությունը կոչված է ծառայելու հենց այս նպատակին։ Կփոխվի արդյոք սրանով հանրության թիկունքի հետևում գաղտնի պայմանավորվածությունների գնալու իշխանությունների քաղաքականությունը։ Գուցե և ոչ ամբողջապես, բայց այս գործիքակազմը նախ հնարավորություն կստեղծի հաշվետվողականության նոր էլեմենտ առաջ բերելու, և ամենակարևորը այն հնարավորություն կլինի նաև հանրության համար այս կամ այն չափով մասնակիցը դառնալու, տեղեկացված լինելու իր ճակատագրին և ապագային վերաբերվող գործընթացներին։ Ներկայացվող օրենքը չի կարող լուծել այսօր առկա և մեր առաջ ծառացած բոլոր խնդիրները։ Բազմից ենք նշել, որ դրանց լիարժեք լուծումը հնարավոր է միայն մի տարբերակով՝ այս իշխանությունների հեռացմամբ և Հայաստանի ու Արցախի ազգային պետական շահերով առաջնորդվող նոր իշխանության ձևավորմամբ։ Եվ այնուամենայնիվ, այսօրվա իրականության պայմաններում օրենքը թույլ կտա լրացուցիչ մեխանիզմներ կյանքի կոչել, հանրության թիկունքում որոշումներ կայացնելու և պայմանավորվածությունների գնալու իշխանությունների ձեռագիրը նվազագույնի հասնելու նպատակով։ Շնորհակալություն ուշադրության համար։